Եվ իմ թեմայի վերնագիրը այսպիսին է. ինքնագլուխը։ Գիտեք, իմ համար էլ է բավական զարմանալու ոնց ինքնագլուխը։ Բայց երբ որ սկսեցի գրել են ինչ որ դեր առաջնորդում էր, ես մի բան հասկացա, որ իրականում ժամանակներ են գալիս, որ Աստված ուզում է, որ մենք այդպեսին չլինենք։ Որտեղ շատ անգամ սատանան ինչ է ուզում անել, ստեղծում է իրավիճակ, որ դու ինքնագլուխ լինես։ Հիմա կասես ոնց, ես բա ինքնագլուխ չլինեմ իմ կյանքում, ոչ, ես բոլորին ուրիշ բան եմ խոսելու այսօր։ Որովհետև որ դու գալիս ես Քրիստոսին, եւ որ դու արդեն Աստծո տան մեջ ես, քո ինքնագլուխ լինելու կարգավիճակը փոխվում է։ Եթե դու օրինակ հիմա երիտասարդ ես ու քո տնից դուրս ես եկել, ուզում ես քո կյանքը կառուցես, դա նորմալ է։ Եթե դու քրիստոնյա ես, բայց դու դարձել ես ինքնագլուխ չես, որովհետև քո գլխին կա մեկը, որովհետև դու տղամարդ ես, ոնց որ Կորինթացիների թուղթն ասում, տղամարդու գլուխ Աստված է, եթե դու կին ես ու ամուսնացած ես, էլի ինքնագլուխ չես, քո գլխին քո ամուսինն է։ Իսկ աղջիկների համար բան չեմ կարող ասեմ, որտեղ աղջիկները չամուսնացածների համար դա շատ տելն է իրաց գլուխը միջև ամուսնանալը։ Առաջի տեղը, որ ուզում եմ ուղղակի Աստվածաշնչից կարդալ, դա Երեմիայի մարգարեության 2-րդ գլուխ 31-32 խոսքերն են։ Ով ազգ, Տիրոջը խոսքին նայիր։ Միթե ես անապատ եղա Իսրայելի։ Դեր ասում եմ, միթե ես անապատ եմ եղել։ Միթե ես չորացել եմ։ Գիտեք, Իսրայելը դա Աստծո ժողովուրդն էր, այսօր դու ես այդ նույն Իսրայելը, կոպիտ ասած։ Ասում եմ, կամ մութ երկիր եղա։ Գիտեք, մտության մեջ ոչ մի բան չի երևում։ Իմ ժողովուրդս ասում է, ինչու է ասում, մենք ինքնագլուխ ման ենք գալու։ Ինքնագլուխ ման ենք գալու։ Անգամն էլ ասում է, պիտի չգան քեզ։ Ասում ենք ինքնագլուխ ենք, ու քեզ չեն գալու։ Ինչ ուզենալու ենք, անելու ենք։ Շարունակություն 32 խոսքը նայեք ինչ ասում, միթե կույսը իր զարդերը կամ հարսը իր գոտին մոռանում է։ Ասում եմ, բայց իմ ժողովուրդս երկար օրեր ինձ մոռացել է։ Գիտեք ինչ ամենահետաքրքիրը, որ շատ անգամ Աստծո մարդիկ գալիս են այս կարգավիճակ եւ դառնում են ինքնագլուխ։ Ինչ ուզում անում են, երբ ուզում անում են, ոնց ուզում անում են։ Ես սենց եմ ուզում անում եմ։ Ու գիտեք այս ամեն ինչն է հետաքրքիր։ Ամենադաժան process-ը սա է, սա ասում նաև են մարդկանց, ովքեր մեզ կլսեն, որ այդ ամեն ինչի վերջում մարդ ասում ինձ Տերն ասել։ Գիտեք ինչի, որպեսզի սենց սվաղեն ու փակեն իրենց բոլոր արածները։ Ինձ Տերն ասել։ Բայց երբ որ այդ նույն տերմինը տեղադրում ես բոլոր հոգևոր կյանքի կամ Աստվածաշնչի մեջ, ոչ մի ձևի չի լուծվում։ Ոնց Տեր ասեց։ Նայեք, այնքան կարևոր է, որ մենք հասկանանք։ Եթե մենք եկել ենք Քրիստոսին, մեր կյանքը նվիրել ենք Հիսուսին, մենք ինքնագլուխ չենք, մենք արդեն գլուխ ունենք։ Մենք քիչ առաջ երգում էինք, որ դու կրակն ես, մենք տաճարն ենք։ Այդ կրակը որ չեղավ, այդ պատերը սառելու են։ Համաձայն եք։ Մի հզոր օտյալ կար, հիմա երկնքում է, Ռենարդ Բոնկեն։ Գիտեք ինչ էր ասում։ Ասում էր, վառվող վառարանի վրա ճանճերը չեն նստում։ Ճանճերը նստում են սառը վառարանի վրա։ Եվ այդ վառարանը դու ես, այդ վառարանը ես եմ, այդ վառարանը ամեն մեկն եք, այդ վառարանը դուք եք, ովքեր մեզ կլսեք։ Եթե Տիրոջ կրակը ձեր մեջ բորբոքված է, դուք կրակ եք, տաք եք, դևերը չեն կարա ձեր վրա նստեն։ Բայց երբ որ դուք գոլ եք, սառ եք, ճանճերը գնան ու կգան, գնան ու կգան։ Դու ես որոշում։ Գիտես դու ես որոշում, լինես ինքնագլուխ թե ոչ։ Գիտեք, երբեմն կրիտիկական պահեր կան, որ այդ պահին դու վերստում անում ես մի բան, բայց դարձյալ այդ պահին էլ, ես դու կարիք ունենք, կանգնելու Տիրոջը հարցնելու, անեմ թե չանեմ, վերստեմ թե չվերստեմ, տամ թե չտամ, անեմ սենց թե սենց անեմ։ Կասես գիտես դանակը կոկորտիս է ասել, այդ ժամանակ չունեմ սպասելու։ Գիտեք երբեմն
քրիստոնյաների անկման պատճառը հենց դա է դառնում։ Հակոբոս 4-րդ գլուխ 13-16-ում մի շատ հետաքրքիր բան է խոսում Աստվածաշունչը։ Հակոբոս 4-րդ գլուխ 13 եւ 16, 13-ից 16 խոսքերը։ Նայեք ինչ ասում։ Հիմա ասում մտիկ արեք դուք, որ ասում եք. այսօր կամ վաղը գնանք այս անուն քաղաք ու այն տարի ու այնտեղ տարի մը կենանք եւ առևտուր անենք ու վաստակենք։ Ասում դուք ոչինչ չգիտեք վաղվա մասին։ Ասում քանզի ինչ է ձեր կյանքը։ Հիրավի մի գոլորշի է, որ մի քիչ ժամանակ երևում ու հետո ոչնչանում է։ Նրա տեղ ասելու եք, եթե Տերը կամենա ու ապրենք, այս կամ այն բանը պիտի անենք։ Գիտեք, առաջի հատվածում խոսում է ինքնագլուխ մարդու մասին, ինչ ուզում անում է, բայց երկրորդ հատվածում խոսում է, եթե Տերը կամենա, այսինքն նշանակում է առանց Տիրոջ ես ոչինչ չեմ անելու։ Երկրորդ տարբերությունում, գիտեք, ինքնագլուխ մարդու ասացվածք չի, եթե Տերը կամենա կանեմ։ Այդ նշանակում է, որ ինքը Տիրոջից հարցնելու է, Տիրոջ կամք իմանալու է, նոր անելու է։ Բայց առաջի պարագայում ինքը Աստծուն չի հարցնում։ Հելեմ գնամ, ես անեմ, ես անեմ, ես անեմ, ես անեմ։ Գիտեք, շատ անգամ քրիստոնյաներ այդպես են վարվում։ Անուն վերջացնում են, ընկնում են փորձության ու պատմության մեջ, հետո գալիս են ասում են կաղոթեք իմ համար, ասում ես ինչի համար։ Սենց խնդիրն ասում ես անելուց առաջ կարա իր հարցնեիր։ Կարող է իր հարցնել անելուց առաջ։ Կարող է գնալ Աստծուն ասել Տեր, ասա ինչ անեմ։ Ես մի ամիս աղոթում եմ Տերը լուռ է։ Որ գուցե Աստված ուզում է որ դու եւս մեկ ամիս աղոթես։ Và մի ամիս էլ եմ աղոթում, էլի լուռ է։ Գիտեք, արդեն 4-րդ տարին է աղոթում եմ։ Ու շարունակել եմ այնքան, մինչև որ ինքը խոսի։ Այն հարցի շուրջ, որը որ ես աղաղակում եմ երկինք։ Ու ինքնագլուխ ոչինչ չեմ ուզում որոշեմ։ Գիտեք, ասում եթե Տերը կամենա։ Գիտեք, ես մի բան եմ հասկացել, այն մարդիկ, ովքեր որ հարցնում են Տիրոջ կամքը, հավատացեք, նման մարդիկ ամեն բանի մեջ հաջողված են։ Որտեւ Աստված գիտի հաջորդ օրը ինչա լինելու։ Հաջորդ վայրկյանը ինչա լինելու։ Գիտեք, դա 19 թիվն էր։ Այստեղ մարդիկ կան, որ քեշեն 19 թվի վերջերն էր։ Ես մի մեքենա ուզում գնեի։ Ես մի ուրիշ ունեի, ուզում եմ դրա հաջորդ մոդելը գնեի։ Ամեն անգամ ասում եմ, Տեր, ես այս մոդելի մեքենան եմ ուզում։ Ու հանկարծ ես զանգեցի իմիկվա իմ ընկերոջ եւ նաեւ իմ հովին, ասի գիտես, sense բան եմ ուզում անեմ։ Ինչ կասես։ Ասած ինչքան պարտք ունես, ասեմ 3-400,000։ Որտեւ իմ մեքենայի վրա մոտավորապես մոտ $5,000 չափ պետքա բանկից գումար վերցնեի, որ այդ մյուս մեքենան գնեի։ Ասած պարտքերը դվճարի։ Գիտեք, իմ մոտ սիգնալ եկավ ոնց։ Ախր դու այն մարդն ես, որ միշտ ինձ խրախուսել ես։ Ասես պարտքերը դվճարի։ Չէի ուզում լսել մեքենայի մասին։ Ասի բա լավն է, սենց այս մոդելն է, եմ ուզում բան։ Ասեց պարտքերը դվճարի։ Ու գիտեք, վերջ թեման փոխվեց։ Հետո զանգեցի մի ուրիշ անձնավորության։ Արդեն ներսը սենց, գիտեք, այն որ դու շատ ես ուզում են երեխեքը, որ սենց ուզում են այդ կոնֆետը ուտեն, բայց մաման ասում է չի կարելի, բայց ինքը վստահի մտածում, հոպարին ասի, տատիկին ասի, պապիկին ասի, ոնց ասի, որ մեկ ասի հակեր ու ինքը ուտի։ Հիմա մեկ-մեկ ես տենց անում եմ մեր Դանելին, մեր Կարենի տղային փոքր։ Պապան ու մաման ասում են, չասում տան գնացին խանութ։ Ճիշտ է, մեկ-մեկ ես եմ չարաճճություն անում, բայց վերջը սիրում ենք այդ փոքրիկին։ Ու գիտես, ես զանգեցի մի ուրիշ անձնավորության, որոնց էլի շատ հարազատ ասում, գիտես, ես բան եմ ուզում անում, ասեց, ում ես ուզում զարմացնել, ոչ մեկ ուղղակի դուր է գալի։ Ասես լավ է, լավ մեքենա ունես, ինչի՞ դա պետք, ում աշտես ուզում ծակես, ինքը մի քիչ աշխարհիկ է, ինչա հարազատ։ Ասես երկրորդ մարդը, որ ինձ ստոպ անում։ Ուրեմն մի բան այն չի։ Եվ որ ես երրորդ մարդու հետ էլ խոսեցի, հասկացա, որ ես չպետք է այդ քայլին գնամ։
Մեկ ամիս հետո զանգեցի իմ գերոջը, իմ ովին եւ ասեցի, գիտես, հանրարությունդ կատարված է, պարտքերը վերջացրել եմ։ Ինքը ժպտաց ուզեց ապրես։ Գիտեք, ես չգիտեի, որ 20 թվին այն տարածքում, որտեղ որ ես աշխատում, այդ տարածքը պետք է վաճառվեր։ Ես 14 տարի այդ տարածքում սեփականի պես աշխատում էի։ Եվ ես չգիտեի, որ ես պետք է մարտի սկզբին թռնեմ Եկատերինբուրգ ծառայելու, ես հետ գամ 3 օր հետո Հայաստանում բոլոր հիմնարկները փակելու են COVID-ի պատճառով։ Իսկ իմ իմացած ինֆորմացիայով, իմ իմացած, ես չգիտեմ դաստակա թե չէ, ոչ մի բանկային համարկակ, ոչ մեկին չզիջեց ոչ մի բան COVID-ի հետ կապված։ Ոչ տոկոսները ոնց որ հետ չարեցին, ոչ, չգիտեմ, ոչ մի բան համարը չարեցին։ Ու լիքը մարդիկ այդ COVID-ի ժամանակ բիզնեսմեններ, որոնք որ ունեին վարկեր, ընկան սև ցուցակ։ Ու ես կանգնած ասում եմ, Տեր, այնքան շնորհակալ եմ, որ ինքնագլուխ չեղա, որ ես հարցրեցի, որտեղ այդ անձնավորությունը, որ ես հարցնում եմ, ինքը ոնց որ իմ կյանքի մարգարեն լինի։ Մենք գնում ենք, նստում ենք իր հետ խոսում ենք, ես ասում շնորհակալ եմ, ասում ինչ ասում, դու իմ բոլոր հարցերի պատասխանը տվեցիր, ես գնացի, ասում ով ունի քո հնարավորությունը, սեփական մարգարե ունես, եկեք հումորով, ասում եմ, չէ, դու իմ ընկերն ես, հիմա էլ առավել եւս իմ ովին ես։ Գիտեք ինչ ամեն հետաքրքիր է, որովհետև որ դու ինքնագլուխ ես, դու միշտ ձախողվելու ես։ Եվ որ դու Աստծուն չես հարցնում, եւ որ դու քո ովին չես հարցնում, որևիցե մեկի հետ խորհուրդ չես անում, դու միշտ ձախողվելու ես, բայց խոսքը ասում է, մինչ դու պետք է ասես, եթե Տերը կամենա։ Դա նշանակում է, գիտես ինչ որ բան, որ դու ինքնագլուխ չես։ Ինչ խելքիդ փչումա չես ելնում անես։ Ու գիտեք շատ անգամ մարդիկ ինչ են ձախողվում, որտեղ ինքնագլուխ են։ Ոչ մեկի հետ խորհուրդ չեն անում, ոչ մեկի չեն հարցնում։ Գիտեք իմ կինը ստեղ նստած է, ինքը կարա վկա ես 3 ամիս շատ դժվար ժամանակ եմ անցել 2003-4 թվերին 3 երեխա վարձով շատ դժվար հունվար փետրվար ամիսներ բայց գիտեք ես սպասել եմ Տիրոջը միջև որ ինքը խոսի չեմ վերցրել ինքնագլուխ ինչ-որ բաներ անեմ բայց որ Տերը խոսեց այդ մեկ խոսքը մեկ նախադասությունը ինձ 14 տարի օրհնել է։ Գիտեք ինչ են շատ անգամ մարդիկ վերցնում ինքնագլուխ ինչ ուզում անում են։ Նաև ծառայության մեջ։ Խելքը ոնց փչումը տենց անում է։ Գիտեք ծառայողներ կան, մարդիկ կան։ Միջև անգամ այն ոչ իրենց անձնական, բայց դարձել են ոչ այդ նեղը։ Լիքը անձնական բաներ ասում են հովիվ, ընդհուպ Այսպիսի աշխատանք են առաջարկել, ինչ անեմ, ինչ խորհուրդ կտակ, կորնեք, գնամ թե չգնամ, չեն գալիս, գիտես ինչ ասում, խոսքս այդ ծառայողների մասին է, հովիվ ջան, ես մի հատ գործ եմ, արդեն ընդունվել եմ, մի հատ կորտնես այդ գործս, մարդը նախորոք է հարցնում, ուզում եմ հասկանամ, կորնես, օրնում ես, գնամ, չգնամ, եթե ասես չեմ գնա, ու գիտես որ մարդը դժվարության մեջ է, ու եղել են ժամանակներ, որ Մարդը արել են ինչ-որ դու իրան խորհուրդ ես տվել և դու հասկացել է, որ հաջողվել է։ Գիտես այնքան կարևոր է չլինել ինքնագլուխ։ Խելքը քամի որդից փչում է դու էդյանը քո առագաստը բացում ես։ Ու գիտեք այն մարդիկ ովքեր նման կյանքով են ապրում միշտ ձախողված են։ Շատ քիչ են որ հաջողության են հասնում։ Որտեվ այդ գայթակղությունը միշտ բերում է, գիտես ինչի, բերում հասցնում է անդունդի եզրում մարդը հայտնվում է անդունդի մեջ։ Իմ ավակ եղբայրս ամենամեծս, դա միջև COVID-ն էր, միջև պատերազմը։ Մեկ օր եկավ ինձ ասեց, գիտես, այսպես, ուզում եմ գումար վերցնեմ, այս պարտքերը տամ, այսպես աշխատանք, այսքան գումարը դնենք գործի մեջ, այս մեկ, ասի, կարելի է ես մի բան անեմ, ասեց ինչ, ասի կարելի է ես գնամ Աստծուն հարցնեմ։ Ասեց մի օր ժամանակ տուր։ Ես գնացի մտա աղոթքի։ Ասի Տեր ասա ինչ անեմ։ Ինչ անեմ, իմ ավակ եղբայրն է, խնդիր ունի, երաշխավորել է պետք իրան, որ այդ գումարը տա բանկը իրան, ու հանգարց ես աղոթքի ժամանակ մի բան լսեցի, երաշխավոր եղար, պատրաստվի, անկողինը տակիցը հանելու են։ Գիտես ես կանգնեցի ոսի Տեր, արդյոք ես պատրաստ եմ
ամսական այդ վճարումները վճարելու։ Ուրեք այդ ժամանակ մտել եմ միսիոներական դաշտ, ծառայում էի մի 2-3 գյուղի վրա, ասենց աշխատում էի։ Ось պետք է ընտրություն անեի։ Կամ պետք է ծառայությունը թողնեի եւ ավելի շատ աշխատեի, որպեսզի կարողանայի այդ ստացված խնդիրը լուծել, կամ պետք է հրաժարվեի։ Ու դարձյալ աղոթում էի նույն խոսքը։ Ու գիտեք, մյուս օր եղբայրը զանգեց, ասեցի, կներես չեմ կարող, ասում ես տենց էլ գիտեի, ասում եմ ինչի։ Ասում չգիտեմ խի, բայց տենց էլ գիտեի, ասի կներես չեմ կարող։ Գիտեք, մի ամիս ինձանից մի քիչ տենց խռոված մնաց, հետո երրորդ ամսին իրան գործից դուրս աշխատանքից ընկավ կրճատման տակ։ Ու գիտեք, ես մի բան հասկացա 3 ամիս հետո, ես այդ միլիոները պետք է փակվեի, կամ էլ թե չէ։ Գիտեք, բանկը նայում է քո հնարավորություններին։ Տունդ, մեքենադ, ապրուստդ, ինքը միանգամից կալանքի տակ է դնում ու սկսում է կամաց տանել։ Իրան էլ լսեք, շատ անգամ իրան հետաքրքիր չէ վարկը, վերցնողը, ինչ որ բան կտա, թե չի տա։ Իր համար կարևոր է արդեն երաշխավորներին մենք աշխարհում մենք հայկական խոսակցած բանկանում քորդանակով քերթում ենք, չէ։ Սկսում են քերթել, որպես այդ երաշխավորել գնա նրանց տիպի ու շատ անգամ լիքը խնդիրներ են առաջանում։ Ինքնագլուխ վիճակը։ Գիտեք, անցավ մի քանի ամիս մենք եղբորս հետ արի սենց հաշտվեցինք, ջան, ջիգար, ամեն ինչը հրաշել է միջև հիմա էլ։ Իրենք իրենց հարցերն էլ հետո լուծեցին։ Գիտեք, ոչ ծառայությունը ստուշվեց, ոչ Աստծո գործը կանգնեց, ոչ էլ եղբայրական այդ հարաբերությունները փչացան։ Գիտեք, շատ անգամ ցավալին գիտեք որն է սելի եկեղեցի կամ այն մարդիկ ովքեր որ մեզ կլսեք, դուք վերցնում եք ու ինքնագլուխ բաներ եք անում, առանց հարցնելու որևիցե մեկի, եւ երբ որ կանգնում եք փաստի առաջ, մտածում եք, կաղոթեք, որ այս հարցը լուծվի։ Մի եղբայր ունեմ, դա հոգևոր եղբայր է, Երևանից է ինքը։ Մենք միջև պատերազմից հետո բավական մտերիմ ենք, հիմա ինչ որ ինձ ծառայության բերումով շատ եմ լինում Արագածավանում, շատ քիչ եմ լինում Երևանում ու կարելի է համարը չեմ լինում, հազվադեպ դեպ եմ որ լինում այնտեղ, արդեն մեր շփումը մի փոքր sense հեռացել է։ Մեկ օր զանգել էր ինձ ասում այսպես, ինքը երաշխավորել էր մի քրիստոնյայի եւ բանկ արդեն ուզում էր մեքենան իր ձեռից վերցնել։ Եվ որ ես մտա աղոթքի, գիտեք Տերը երբ որ խոսեց իմ հետ, ես մի բան սկսեցի աղոթել, Տեր ողորմություն արա իրեն։ Զանգեցի իրեն, ասի գիտես, երբ որ ես մտել էի աղոթքի, մեկ հատիկ բան եկա։ Ես ընդհանրապես աղոթել եմ կոմար, որ Տերը քեզ ողորմություն անի։ Ասես դրան եմ համաձայն։ Թող Տերը ողորմություն անի, մենակ դրանով ես էլի կփրկվեմ լիքը բաներից։ Գիտեք, շատ անգամ մենք Աստծուն չենք հարցնում։ Շատ անգամ դու Աստծուն չես հարցնում։ Այդ պահին քեզ այդ հարմար առաջարկը կամ այդ գայթակղությունը վերցնում ու անում ես։ Ու հետո գիտեք ինչ է լինում։ Հայտնվում ես ծուղակում ու կամած դու ընտրության առաջ ես կանգնում, կամ թողելու ես աշխատանքդ, այդ եկամուտներդ կամ մնացած բաները, կամ թողելու ես քո հոգևոր կյանքը։ Ու ուտեղ էլ դարձյալ չես հարցնում, որովհետև արդեն որոշակի ֆինանսական պարտավորություններ ես վերցնում քո վրա։ Դարձյալ ինքնագլուխ։ Եվ այդ դեպքում արդեն, գիտեք, ցանկացած ժամանակահատվածում էսպես է, մարդ առաջինը ռուսերեն ասում է, նու հայերեն լավ, զոհաբերում է իր ծառայությունը, իր հոգևոր կյանքը։ Ու սա այնքան ցավալի է։ Ինքնագլուխ մարդը որոշում է, անում է, հետո էլ դե լավ, ուրեմն եկեղեցի չեմ գնա ծառայությունը կթողեմ, գնամ հովին ասեմ, գիտես չկա, հանձնում եմ խմբակս, հանձնում եմ ծառայությունս, հանձնում եմ էսի, հանձնում եմ էնի, գնում եմ աշխատեմ, որ կարողանամ այս ամենը լուծեմ։ Ինքնագլուխ մարդ։ Գիտեք սա այնքան ցավալի է։ Բայց երբ որ դու ինքնագլուխ չես, դու ամեն բանից առաջ Աստծուն հարցնում ես։ Գիտեք այդ դեպքում ինչ է լինում։ Քո կյանքում ամեն բան փոխվում է։ Ուզում եմ քեզ մի մարդուց մի փոքր օրինակ բերել։ Քանիստ եք կարդացել առաջի երկրորդ Թագավորաց գրքերը։ Բարք Աստծո, ոմանք կարդացել են։ Քանիստ չեք կարդացել։ Ովքեր որ չեն կարդացել, խորտ կտամ կարդակ։ Այնտեղ մի շատ հրաշալի անձնավորության մասին է խոսում Դավիթ թագավորը։ Գիտեք, երբ որ ես նայում եմ Դավթի կյանքին, գիտեք ինչ եմ տեսնում։ Եկել են
ընտանիքը գերի են տարել, ծառայողների ընտանիքները ասում համբերեք, սենց կարելի ասել բոլորը ասում սուր ճոճող մարդիկ էին, այսինքն ռազմիկներ էին, ասում են ասա ինչ անենք, ասում համբերեք, չգիտեմ, համբերեք մի հատ հասկանամ, ասում եփուտը բերեք, Տեր ասում գնաս իրաց ձեռձեռն եմ մատնում, գնում են հաջողված հետ են գալի, բայց գիտեք անցնում մի քանի ժամանակ ինքնագլուխ որոշումը մարդը համար անի, այդտեղ էլ Աստծուն չի հարցնում, վերցնում ու մարդը համար անում, այդ մարդը համարի ժամանակ սկսվում է մի հատ հակառակ process, Մարգարեն գալիս մի 3 տարբերակ ունես, ընտրի, Շնամիներդ, մարդը կամ Աստված, հաշվարկ անում, ասում գիցենց, չեմ հարմար բառ չէ լուծեն, ավելի ընկնեմ Աստծո ձեռը, քան մարդու ձեռը, որտեղ Աստծո ողորմությունը շատ է, բարկությունը մի վայրկյան է, բայց ողորմությունը շատ է։ Եվ որնայի կալում վերջապես կարողանում է կանգնեցնի ժանտախտը։ Գիտեք, մի հատված չհարցրեց Աստծուն, ինքնագլուխ որոշում կայացրեց, կործանում ու եկավ։ Բայց որտեղ որ ինքը հարցնում էր Աստծուն, ինքը հաջողված էր։ Գիտես մի օր Աստծուն չհարցրեց, գնամ պատերազմի թե չգնամ։ Ասաց տղեկ, դու գնացեք, ես մնում եմ տունը։ Չգիտես ինչի է տոնել, Պերսաբեի լողանալը բռնել էր։ Չգիտես ինչի փոխանակ տունը լողանել, հայաթում էր լողանում։ Այս մարդը չգիտես ինչի հենց այդ ժամանակ որոշեց ելնի եւ իր այդ մենք բալկոն ենք ասում, չէ։ Բալկոնում սկսի ման գալ։ Հետո գիտենք ինչ եղավ։ Հետո գիտենք նաեւ դրա հետևանքը ինչ եղավ։ Մինչեւ որ Մարգարեն եկավ իրան հանդիմանեց, հասկացավ որ ինքնագլուխ արած բաների հետևանքը դառնում է դա։ Շորերը պատարեց ու գավ Աստծո առաջ։ Բայց այն ժամանակ որ ինքնագլուխ ոչինչ չէր անում, հարցնում էր Աստծուն ամեն քայլից առաջ, ինքը օրհնված էր։ Ուզում մտածես։ Ինչ կարգավիճակում ես հիմա դու, ինքնագլուխ ինչ ուզում անում ես, ինչ որ բանալուց առաջ Աստծուն հարցնում ես։ Գիտեք շատ հաճախ ինչ է լինում։ Մեկ-երկու անգամ Աստծուն հարցնում ես, պատասխանում է, անում ես ստացվում է, ենք մենք մեր խոսակցականում ես այս բան կա, չեղծ մարխային ես ընկնում։ So, հարցրել եմ երկու անգամ հերիքա։ Մեկը հիմա ես էլ կանեմ, հետո եսի կանեմ։ Գիտեք որ մենք նոր էինք եկի Արագածավան, ես աղոթում եմ, Տեր ինչ պիտի անեմ։ Տեր ասեց, ես եք անել։ Մեկ էլ ժողովրդից մարդիկ կա, հովիվ ջան, հետո ինչ ենք անում, ասում չգիտեմ։ Ոչ չգիտես։ Հետո հովիվ մարդ ես, ծառայող մարդ ես, ավակ ես, ոչ չգիտես։ Չգիտեմ, ոչ չգիտեմ։ Ինչ ասել եք եմ անում։ Հետո աղոթում ենք, Տեր, հետո ասա ինչ անենք։ Տեր ասեց, սենց եք անում։ Ասի հիմա գիտեք ինչ ենք անում, սենց ենք անում։ Չեմ ուզում շատ մանրանամ։ Եվ ամեն անգամ երբ որ մենք լսում ենք Աստծուն, մենք հաջողվում ենք։ Գիտես ուզում եմ մտածես։ Ինքնագլուխ երբ որ բաներ ես անում, հավատացեք չես հաջողվելու։ Գուցե թվացյալ այդ պահին ցույց տա քեզ, որ դու հաջողված ես, որպեսզի քեզ ավելի ներքաշի դրա մեջ։ Որտեղ հիմա նայեք, երբ որ ճահճի եզրին ես կանգնած, եւ ճահճի 1 մետր կամ 5 մետր կամ 20 մետր ավելի ներսում ես, հենց որ ճահճը սկսում է քեզ քաշել, որտեղից ավելի հեշտ շուտ դուրս գալը 20 մետր ճահճի կենտրոնից, թե հենց եզրից։ Գիտեք, շատ անգամ մենք չենք էլ ուզում մտածել այդ վտանգների մասին։ Գիտեք, մենք վերջին օրերում ենք գնում, եւ երբ որ կարդում ես վերջին օրերի ժամանակահատվածում մարդիկ ինչպիսին են, այսօր ես տեսնում եմ, որ դա շատ բաներում կատարվում է։ Եվ սատանայի ամբողջ գերագույն նպատակը սա է, մարդկանց սրտերը սառեցնի Աստծուն հնազանդվելուց։ Հիմա նայեք ինչ կատարվեց։
զոհը դրած է, սպասում են, թագավորը կանգնած է, ժողովուրդը գալիս է, ու գիտեք շատ անգամ շատերը մտածում են, հա դե հովի գործը այնքան հեշտ է, բայց դու չես պատկերացնում, որ ամեն ինչի մեջ դու պատասխան տաս։ Բայց ոնց են կանում, մեր մեկը գալիս է, օրինակ հիմա, վերցնեմ ներ եկեղեցու վրա ուրիշ ոչ մեկի ոչինչ չասեմ։ Օրինակ ենթադրենք մանկական ծառայողի պատասխանատուն գալիս է մեր զարգացում։ Հով այս բանը ոնց անենք։ Գալիս է խոհանոցի ծառայ, այս բանը ոնց անենք, գալիս է խմբագավակ, այս բանը ոնց անենք, գալիս ես մեկ, այս բանը ոնց անենք, այս բանը ոնց անենք, այս բանը ոնց անենք։ Դու բոլորին կարողանաս պատասխանես։ Ուտեք ամենավատը որն էր, որ ժողովուրդ ասում էր, դեմ ինչ անենք, մարգարեն ուշանում է, բայց զոհ չանես, չես ուզում մենք գնացինք։ Ուտեք վերցրեց, ինքնագլուխ զոհ արեց։ Հենց զոհ արեց, բրծա մարգարեն եկավ։ Ասաց ես ինչ արեցիր։ Ասում բայց ժողովուրդը գնում էր։ Գիտեք մի բան ասեմ, ես երբևէ չեմ վախենում այն իրավիճակից, որ մարդը ինքնագլուխ ուզում է վեր կենա ու գնա։ Ես չեմ վախենում։ Գիտեք ինչի։ Որտեղ մի բան եմ հասկանում, ավելավ այդ ինքնագլուխ մարդիկ չլինեն, լինեն այն մարդիկ, ովքեր Աստծուն հավատում ու հնազանդվում են Աստծուն, քան այդ ինքնագլուխ մարդիկ, որ ամեն անգամ կանան բոլորին խանգարեն։ Եվ եկավ մարգարեն ու հանդիմանեց։ Ես ինչ արեցիր։ Դա քո գործը չէր։ Դու դա պետք է չանեիր։ Դա քեզ հանձնարարված չէր։ Ասում բա ինչ անես, ժողովուրդը գնում էր։ Գնում էր թող գնար։ Բայց դու հնազանդ մնայիր Աստծուն։ Բայց չէ որ քեզ էր Աստված դրե թագավոր։ Դու հորիցը ջառանգություն չէիր ստացել։ Հերը չէր քեզ դրե թագավոր։ Աստված քեզ դրեց թագավոր, սավուխ։ Աստծուն հնազանդվելու փոխարեն դու ուզեցար ժողովրդին հաճելի լինել։ Գիտեք շատ անգամ մարդիկ ինձ նայում են, ասում են, «Յա, այս ինչ անում ես հովիվը»։ Ասում քեզ մի բան, իմացեք։ Հնազանդվում եմ Աստծուն, ինչ եմ անում։ Այդ ինչքան որ գուցե այդ բայը քեզ դուր չի գալի։ Փորձում ես մաքսիմալ հնազանդվեմ Աստծուն։ Ինչ ասում եմ, տենց անեմ։ Ու դրա հետևանքը երևում է։ Եվ երևում է միշտ հետևանքը, որ դու աննազանդ ես։ Ու գիտեք, չի կարել այսպես մտածել, որ 1-2 անգամ ես հարցնում եմ Աստծուն, դրանց դու արդեն էլ կարիքը չկա, արդեն ես հաջողվել եմ։ Գիտեք, պատկերացրու դու ուզում ես ամուսնանաս, Աստծուն հարցնում ես, Աստված քեզ ինչ-որ բան ասում, կամ չգիտեմ, ուզում ես բիզնես դնես, կամ ուզում ես որ մի տեղ գնաս ծառայելու, կամ ուզում ես օրինակ հիմա մի հատ գյուղ մտնես, գնամ, հա, գնացի, բայց հետո ինչ տանես։ Ես արդեն ամեն ինչ կանեմ։ Ասում եմ լուրջ։ Արդեն ամեն ինչ կանես։ Հենց արդեն ոնց ես անում, Աստված հետ է քաշվում։ Դու գնում ես մեկ օր մեր ընկերներից մեկի հոր հայրիկի հետ հովարկավորությունն էր, մենք Ամերիկայում հորդին հանձնելու ցողին հետ ենք եկի, հիմա տղաներով սկսում եմ պատմել մի պատմություն, որը որ եղել է Երևանում 90-ականներին, մի անձնամի հովիվ կար, որը որ հիմա չգիտեմ ուր է, ինքը Նովոսիբիրսկի հովիվն է, այն ժամանակ, իրանք կարդում են Աստվածաշունչը, որ ինձ հավատացողները մեռելեր հարություն կտան, ու իրանց ներքևի հարևանի ամուսինը մահացած է լինում, իրանք իջնում են ներքև ու որոշում են, որ այս մարդու հարություն պիտի տան։ Կարդացած են լինում Սմիթ Վիգսվորդի գիրքը այդ ժամանակահատվածում, որ մեռելին հանում դեմատալի պատին ասում է հետ արի։ Ու գիտեք ամենածիծաղալուն տղեկը պատմում ես դա չեմ եղել, ասում է իջնում են, հանում կանգնեցնում այդ մեռելին պատի վրա, ասում է Հիսուսի անունով հարություն առ, ու այս մարդը ոնց թողում ընկնում է վրեն, այդ մեռելը, այդ պահին մի հատ անատոմները գալիս են տենում են ինքը շորտիկով, մեռելը իրա վրա, հիմա տղեկը պատմում են, հիմա ես չգիտեմ ինչ անեմ, նայում ես մարդը սգի մեջ, բայց չես կարողանում քեզ պատմել, իրանք պատմում են ու սա ծիծաղում են, որ մարդիկ ինչ են արել։ Հետո վերջում ամոթահար եղած թողում գնում են, գիտեք, ինքնագլուխ մարդիկ վերջում այդպես են լինում։ Գիտեք, Աստված չէր ասել գնա այս հարություն կտամ այդ մեռելին։ Այս այդ մեռելը հարություն, չէ, հիշում ես, Վիգսվորդը հանեկը թագաղեցանում կանգնեցնում են պատի վրա, թողում են ընկնում վրեքը։ Առակաց 15-12 մեծամիտը
իրեն հանդիմանողին չի սիրում։ Մեծամիտը իրեն հանդիմանողին չի սիրում։ Եվ իմաստունների մոտ չի գնում։ Սա ինքնագլուխ մարդն է։ Դու պետք է ինձ ասես։ Երեք երեխան ես։ Գիտես, ես ինքան կուզենամ մեր երիտասարդ ծառայողները գան ու ինձ ասեն, հով գիտես, աղոթում ենք ու Տերս ես բան ասեց։ Ես մեծ սիրով կլսեմ։ Իմ օգնականները իրանք լավ գիտեն, շատ անգամ ես իրանց հետ խորհուրդ եմ անում, իրանք ասում ես ասում արեցինք։ Ես իսկ մեծամիտ մարդ է, ինքնագլուխ մարդ, ինքը ոչ մեկի չի հարցնում։ Ինչ խելքի փչում անում է։ Ես տեղակ եմ բամ իմացի հովիվ, ես գնում եմ սենց բաներ անելու։ Գնա։ Մը գնում ես գլուխը կախ հետա գալի։ Գիտեք, սրանք տարբեր բաներ են, ասում եմ մեծամիտ մարդը մեծամիտը իրեն հանդիմանող չի սիրում։ Եվ որ խրատում ես մարդը չի սիրում։ Դու պետք է ինձ ասես։ Եվ որ ես երիտասարդ է, շատ անգամ որ մի քիչ տարիքով մարդկանց հետ խոսում եմ, երեք երեխան եք եկել եք ինձ բան եք սովորացնում, ասում ես գուցե երեք երեխան եմ։ Գուցե։ Հիմա այդ մեր 60+-ի մոտ հələ դեռ երեխու կարգավիճակ ունենք, որտեղ չէ, այդքան էլ երեխու չենք արդեն։ 70+-ների մոտ հա։ Գիտեք ինչ տա մեր այդ ակրկիրը, որ մենք պետք է մի բան հասկանանք։ Աստված երբ որ ինչ-որ բան անում, ես տիհնազանդ եմ։ Եվ ինչ է շարունակում, եւ իմաստունների մոտ չի գնում։ Գիտեք, ես այնքան կուզենամ, որ ես եկեղեցում լիք իմաստուն մարդիկ լինեն, որ իրանց խորհուրդ հարցնեմ։ Ինչա, գիտեք, ես ամեն ինչ գիտեմ, հավատացեք, ես ամեն ինչ չգիտեմ։ Այգուցե տպավորությունը, որ ամենից խելքս հասկան, բայց այդքան էլ այդպես չի։ Բայց շատ անգամ խորհրդի կարիք ունեմ։ Սենց եմ որոշեմ։ Ծառայողները ասում են, Հովիվ ջան, որ սենց անենք, օրինակ հիմա գալիս եմ խոհանոց, ասում եմ, ես սենց եմ որոշել։ Այսօրվանից կարտոֆիլը առանց յուղ եք տապակելու։ Հովիվ ջան, մուր կլինի, ես տենց եմ որոշել։ Ախր այդ երեխեք էլ չեն կարողանալ դեր։ Ես տենց եմ որոշել։ Գոնե մի քիչ ջուլը ցենք տակը, ոչ, դնում եք 4 թավայի մեջ ու ժարիտ եք անում։ Հովիվ ջան, ժարիտ չի լինի։ Այտենց պիտի անեք։ Անում եմ, բերում դնում եմ դեմ, ասում եմ, արի առաջինը դուք էր։ Հետո երեխեքը։ Այս ինչ ես էփե։ Ասում դու ասիր սենց արա։ Ու գիտեք, սիրելի եկեղեցի, այն կերակուրը, որ երեխաների համար պատրաստվում է, հավատացեք, ծառայողները նույն կերակուրը ուտում են։ Նույն կերակուրը ծառայողները ուտում են։ Ասես, բադուր ես էլ եմ ուտում։ Եվ որ իհարկե այդ վաղստեղ եմ ելում կամ ժամանակ եմ ունենում։ Այդ նույն հաց են, ինչ որ մենք տալիս ենք մեր երեխաներին, այդ նույն հացը ուտում է բոլոր ծառայողական թիմը։ Այնպես չէ որ երեխաներին տալիս ենք, եթե դուք եք, մենք էս պիտի ուտենք։ Այն հացը, այն ճաշը, որը ուտում են մեր կենտրոնի երեխաները, ուտում են նաև բոլոր ծառայողական թիմը։ Հիմա խոհարը ասում Հովիվ ջան, կարելի է տակը մի քիչ ձետ լցնել, ես ցենց եմ որոշել։ Դա գիտեք ինքնագլուխ մարդու կարգավիճակ է։ Եվ ասում եմ իմաստունների մոտ չի գնում։ Հետո գալիս եմ, բա ինչ անեմ, հիմի սենց եղավ։ Հա ինչ ուզում եմ թող լինի։ Ու գիտես, մեկ էլ մի օր դահակից դուրը ծեծում են, ասում են, որ դու տուն ունես, որ դու մեքենա ունես։ Ոչ էլ որովիցե ապրոստ ունես, բոլորը կալանքի տակ օքոնը չի, տնից դուրս արի դուրը պլոմբում են։ Ոնց։ Պես հավատում էի Աստծուն։ Լավ է իրանում, բայց Աստված ասել էր տենց անեիր։ Ինքնագլուխ մարդը։ Գիտեք, ոչ մի խրատ չի ընդունում ինքնագլուխ մարդը։ Որտեղ հանգարց խրատում ես էլ վեճը պատրաստ է։ Վեճը պատրաստ է։ Եվ միտեղ էլ եմ ուզում կարդալ, կխնդրեմ գաք նվագեք։ Միտեղ էլ եմ ուզում կարդալ Առակաց 15-րդ գլուխ 22 խոսքը։ Առանց խորհրդի դիտավորությունները ցրվում են, բայց խորհրդատուների շատությունով հաստատվում է։ Առակաց 15-22։ Գիտեք,
Շատ անգամ լինում է։ Մենք հավաքվում ենք ծառայողներ, ասում երեխեք sense բան ինչ խորհուրդ կտաք։ Ասեք ոնց, ես են խորհուրդ տալիս։ Ենել ոնց։ Երեխեք ինչ խորհուրդ կտաք։ Այս բանը sense անենք թե չանենք։ Երեխեք sense բան եմ ուզում անեմ, ինչ կառաջարկեք։ Գիտեք, գուցե դու այդ բանը այս պատկերն ես տեսնում, բայց քո օգնականները կամ ծառայողները կամ այլ մարդիկ այդ պատի հետևն էլ են տեսնում։ Ու երբ որ մենք խորհուրդ ենք անում, մենք հասկանում ենք ոնց անել։ Որից եմ ուզում կարդալ, առանց խորհրդի դիտավորությունները ցրվում են, բայց խորհրդատուների շատությունով հաստատվում են։ Գիտեք, մենք շատ հարցերում նստում քննարկում ենք, գալիս ենք ընդհանուր հայտարարի, եւ գիտեք, օրինակ այս տարի հունիսի 1-ին, որ պետք անենք ծառայողների կազմում, հոտ ուզում ենք կրկեսային բանի մեջ անենք, այդ խորագիրը լի կրկեսային այդ ամեն ինչը։ Սխնդե բյուջե իջացրեք։ Ասեք ինչ բյուջե, որ մենք ֆինանսավորենք, այդ ամեն ինչը անենք։ Հա, ասում եմ, հա։ Ու գիտեք ամենակարևորը որն է, որ Տիրոջ գործը պետք է առաջ լինի։ Չէ, մի հատ ինձ հարցրեցիք, որ կրկեսային եք ուզում, ավելի այս խորագիրը պետք է անեիք։ Բայց այդ ծառայությունը վստահել ես այդ մարդկանց։ Եթե վստահել ես, ուրեմն դի նայ միջև վերջ հավատաս իրանց, որ իրանք կարան անեն։ Ինքնագլուխ, չէ, ես այդպես չեմ որոշել։ Հիմա սենց ենք անում, ով ջան, մենք չենք կարող։ Սենց ենք անում։ Իսկ գլի։ Եկեք արեք դրանք ոնց եք անում։ Դու հասկանում ես, որ դες չի։ Բայց որ դու ունես մարդիկ, որոնք որ քեզ խորհուրդ են տալիս, հավատացեք դուք հաջողված եք։ Ես ուզում եմ մտածես, ինչքանով եմ ես ինքնագլուխ։ Ինչքանով եմ ես իրականում ամեն բանից առաջ Աստծուն հարցնում։ Ինչքանով եմ քայլից առաջ ասում Տեր։ Գիտեք հիմա կասես, ինչ անեմ, ով ջան, քթալը վերստեմ ասեմ, ինչ անեմ Տեր ջան, տանեմ բերանից թե ականջս։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը դրա մասին չի։ Մեքենա ես վարում։ Ես որ ջանեմ ինչ անեմ, աշ գնամ թե ցախ, դեմասս շրջադարձային բան է, այդ կալցավոյ է, հա։ Ասա Տեր ինչ անեմ, ես ինքնագլուխ չեմ ու գնում ես ելում ես այդ կալցավոյի վրա։ Գիտեք իրականում այդպես չի։ Այդ հարցերում դու պետք է վարես քո մեքենան։ Դեք պատկերացնում եք ես օրինակ իմ մեքենայի շարժիչն եմ նորոգում, ասում եմ Տեր ջան, այս առաջին մխոսնա դնեմ թե չդնեմ։ Բայց ես ինքնագլուխ չեմ ուզում ասես դնեմ թե չդնեմ։ Հիմա երկրորդն է դնեմ թե չդնեմ։ Հիմա 6-րդը դնեմ թե չդնեմ։ Գիտեք դա այդպես չի։ Դա քո մասնագիտությունն է։ Պատկերացնում եք խոհարարս են տանում։ Հիմա ինչ անեմ, արդեն բլինչիկը վառվում է, շուռ տամ թե չտամ։ Խոսքը դրա մասին չի։ Իրականում խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ քո կյանքում կարևոր իրավիճակներ կան։ Ինչքանով ես ինքնագլուխ եւ ինչքանով ես Աստծուն հարցնում։ Հիսուս ջան առավոտ ելել եմ, այսօր շոր հագնեմ թե չհագնեմ։ Թրենդա մերկ մանգալը, կարող ես էլ մերկ մանգամ։ Քամլիցի։ Դու պետք է հասկանաս, որ դու քրիստոնյա ես ու քո ակուսը պետք է վայելուչ լինի։ Բայց որ որոշում ես տուն առնես ու գումար չունես, աշխատանք չունես, բայց չգիտես խի մեկը քեզ ասում է, գիտես կեսքան միլիոն քեզ փող կտամ։ Աղոթում ես, Տեր ինչ անեմ։ Ասում եմ փողը վերցիր թե չէ դառնալու ես իր ծառան։ Չէ, եղբայր ջան, չեմ ուզում։ Ահա դու տուն ես ուզում առնել, չես ուզում։ Չէ։ Դեր ասեց, որ ես չեմ ուզում։ Ոնց։ Բայց ինքան պլաներ ունեի քո հաշվով։ Տանելու ես կապեի հայտս աշխատցնեի, սաղ կյանքդ։ Փախար ձեռիցս։ Հավատացեք երբեմն, եւ որ դու Աստծո կամքի մեջ ես սատանան բորբոքվում է, այդ մարդկանց մեջ ու սկսում ասել են ինչ որ պետք է անել ինքը։ Ու դու այդ բանին հասկանում ես, օ, այս ինչից պրծայես։ Այս ինչից պրծայես։ Սրանք կարևոր բաներ են, սիրելի եղբայրներ, քույրեր, որ դուք հասկանաք։
որ խորհուրդ լսող մարդ ինքնագլուխ չի։ Խորհուրդ լսող մարդ ինքնագլուխ չի։ Շատ մարդիկ ինչի են հայտնվում այդ ծուղակներում, որտեղ գայթակղություն ենքան մեծ է լինում։ Գիտեք, Երևակայի մի 20 հոգի նամակ է գրել ինձ։ Մենք Մկրտչյան անունով մեկին փնտրում էինք։ Ես Թուրքիայում բանկի ղեկավար եմ։ Մենք հանկարծ տեսանք Մկրտչյան ազգանունը, իմացանք, որ դուք վաու, բանկում մի հատ Մկրտչյան անունով, չգիտեմ, միլիոնատեր, ոսկյադրե, քանի միլիոն դոլարի։ Ես կարող եմ այնպես անել, քանի դեռ ղեկավարությունը տեղակ չի։ Ասում ես սխալ ասել եք գրես նամակը։ Եթե, բայց այսպես է, 30-ից 70-ը քեզ։ Եթե համաձայն եք մեյլից վրա գրեք, ասում ես այսա գրեք, դու կտենաս կուրախանաս։ Գիտեք, այնքան մարդիկ են ասում, վաու, էս իմ օրտնությունն է։ Հետի օրտնությունը չէ, քո դժբախտությունն է։ Գիտեք, ինքնագլուխ մարդիկ երբեք չեն մտածում։ Վերջում են անում են ինչ անում են։ Հետո կանգնում են փաստի առաջ։ Մեկ օր ինձ շատ մտերի մարդ բարեկամ կարելի ասել մոտ եկա ասում, լսի, քարտիդ կոդը կասես, ինձ ասում եմ ինչի համար։ Ասում ես նամակ եկե, որ ես անընդհատ այդ բաները առնում, ասում եմ $1 միլիոն փողես շահե։ Ասում լսի, այս 7 միլիարդ քանի 100,000 մարդու մեջ չկար, քեզ եկավ այդ նամակը։ Ասես նամերը դե խապկանք է։ Են էլ վիզա քարտ են ուզում, չգիտեմ այդ ովիշ ավելի էսի միշտ լավ, որ ամեն տեղ ասում այդ քարտից են ուզում, որ այդ փողը փոխանցեն վրան, ասի լսի հետո պին կոդ են ուզելու, էս են ուզելու, կլի գնա քոմար քարտ անի։ Ասի դե խապկանք է, չէ, խապկանք չի, ասի խապկանք է, չէ, ասի կլի գնաս քոմար քարտ անես, բայց քարտի վրա 1000 դրամ փող չթողես, տանելու են։ Ու այդ ուղարկի տես ինչ են անելու։ Գիտես բուկվելը մի ժամ հետո այդ սայթով, այդ մարկանցով, իրանց փասապուս են հավքած, կորան, ասի տեսար, քարտիդ վրա ինչ կար չկար տանելու էի։ Ինքնագլուխ մարդ։ Ինչ խելքդ փչում անում ես։ Ու հետո մտածում ես, բա ինչի եղավ։ Գիտեք նպատակը մի բան է, հատկապես քրիստոնյաների կյանքում։ Քեզ քո դիրքից գցելը։ Գիտեք ամեն մեկը կանչում եք։ Աստված գիտի դուք ինչ եք կանչված, դուք ինչի։ Աստված գիտի դուք ինչ եք կանչված։ Եվ սատանան գիտի, երբ որ դուք մտաք ձեր կանչի մեջ, իր գլխի միշտ պատուաս ասես բերելու եք։ Բայց գիտեք ինքը ինչ է ուզում անի։ Ինքը ուզում է տարբեր ճանապարհներով քեզ բերի կանգնեցնի մի հատ փաստի առաջ, որ դու մոռանաս քո կանչը, քո տեսիլքը, քո ծառայությունը, քո պտուղները, քո ընտանիքը, գիշեր ցերեկ լծվես ու մերել հոգնած ասես ինչի սեր պետք է կյանքը։ Գիտեք ամենաաղավորը որն էր, որ այդ կնոջ տղան 16 տարեկան է, ու երբ որ ասել են պապան երկնքում է, ասել է դե որ երկինքը լավն է, ես կգնամ Երևան ինձ մոստից կգցեմ։ Մենք աղոթել ենք այդ մարդկանց համար, խոսել ենք, ես հավատում եմ, որ մյուս անգամ հանդիպեմ ես այդ մարդկանց հետ, իրանք պատմելու են, որ այդ բաները չկան։ Գիտեք սատանան այսօր ամեն ինչ ուզում անի, որպեսզի քեզ կործանի։ Իսկ Աստծո ծրագիրը քեզ փրկելն է։ Գիտես դու ես որոշում։ Դու ես որոշում լինես ինքնագլուխ, թե դու որոշում ես Տեր, եթե դու չես կամենում, ինչքան էլ որ ես ուզում եմ, ես չեմ անելու։ Ձերս չեմ մեկնի, չեմ ստորագրել թղթի տակ։ Ամեն